Toe ek my wandel chassarel. Man kamat na ko akere khun katasta suk genang. Love anjan love. Genang? Ale bartsanang. Եշակ անգամ չէի մտածի, որ քո հետ կարող ենք ամստեղ։ Ես էլ չէի մտածի կյանքում։ Ճանաչում ա քեզ։ Չէ, որտեղ ես ճանաչում։ Ոնց որ տանը չեմ, բայց… Հա, ոնց որ… Չէ, հաստատ տանը չեմ։ Ափսոսիս էլ ես տրամադրվել է։ Լարև ձեզ։ Լարև ձեզ։ Գնելեք մի բան հարցնենք, կարող եմ անեք ձեր հարևանը որ ժամին ա տան լինում, ուղղակի վաղուց չենք եկել։ Նվարդի մասին է խոսքը։ Անկեղծ ասած անունը չեմ հիշում, մենք իր աղջկան ենք ճանաչում։ Իրային։ Հա, հա, Իրային։ Չէ, ճիշտ ասած վաղուց չեմ տեսել, Նվարդը տունը վաճառել են, գնացել են, էլ էստեղ չեն ապրում։ Իսկ երբ են վաճառել բնակարանը։ Մեկ ամիս կլինի։ Չգիտեք ուր են տեղափոխվել։ Ճիշտ ասած էլ չեմ տեսել, ինձ անհետացան մի օրում։ Մենակ իմացանք, որ աղջիկը վթարի է ենթարկվել, այդքան բան, էլ Նվարդին չենք տեսել։ Հետո մի մարդ եկավ, բրոկեր այնչա, տունը վաճառեց ու վերջ։ Թաղումից հետո, հա։ Չէ, թաղումը այստեղ չեն արել, երևի Իրայից տանից են թաղել։ Լավ, կներեք, ամեն դեպքում շնորհակալություն։ Տեսնես ու՞ն մնացել։ Չգիտեմ, արդեն երևի բարեկամներից մեկի տուն։ Ան լավ չեղավ։ Գիտես, ինձ էի տրամադրվել, ուզում էի տեսնել։ Լավ, արդեն, արդեն զանգի մամայիդ, գնանք երեխու հետևից, քնելու ժամն ա արդեն։ Անի, անի գնել։ Ինչ կուզես բերեմ։ Ոչ մի բան։ Ջուր։ Չէ։ Գնանք տուն պարկի, հա։ Չէ։ Ես… Մամ… Հասկանում եմ հիմա վիճակդ, բայց… Արի գնանք պարկի մի քիչ։ Հիմա պիտի քո մասին մտածես։ Ես չկարողացամ։ Ինչ, ինչը։ Չկարողացամ, չկարողացամ։ Հաստատ որոշել էի, որ պետք է անեմ, բայց չարեցի։ Ես չկարողացա ազատվել երեխայից։ Այսինքն… Հա, մամ, ես չկարողացա, մամ, ես չեմ կարողանում։ Ես հաստատ որոշել էի, որ կգնամ ու կանեմ, բայց… Ավելի լավ բալես, ավելի լավ։ Հիմա ինչ ա լինելու, ինչ ա լինելու մեզ հետ, մամ։ Ամեն ինչ շատ լավ ա լինելու։ Դու պիտի քեզ լավ նայես։
Որովհետև եթե լացես ու նեղվես, այդ ամենը երեխայի վրա է անդրադառնալու։ Չգիտեմ։ Չգիտեմ։ Ուղղակի եթե որոշել ես, որ պիտի երեխան ծնվի, պիտի պատրաստ լինես ամեն ինչի։ Քեզ պիտի հանգիստ պահես ու մտածես մենակ քո ու բալիկի մասին։ Հիմա եմ հասկանում, թե ինչ էի ուզում անել։ Քեզ մի մեղադրի, անելանելի վիճակում էիր։ Մամի, եթե ես նման բան արած լինեի, երբեք չէի ների ինձ, երբեք։ Գիտեմ, հանգստացի բալես, կարևորը, որ դու լավ ես ու շատ ուրախ եմ քո որոշման համար, շատ ապրես, ապրես։ Քնեց երեխեն։ Հա։ Դու լավ ես։ Հա, լավ եմ։ Այսօր ավելի հանգիստ ես երևում, բայց ոնց որ տխուր ես։ Տխուր չեմ։ Հաստատ տխուր չես, ան։ Ոնց որ ընկերությունից մտահոգված ես եկել։ Չէ, ամեն ինչ նորմալ է։ Հայրս վիրավորված էր, ու այդ անպետքության ու թերարժեքության զգացումը քիչ-քիչ խեղդում էր նրան։ Դրա համար նա արեց այն, ինչ արեց։ Ու վերջում էլ, եթե այդ ամեն ինչը չլիներ, հայրս չէր դավաճանի գնունուն։ Նա հավատար իմ ընկեր էր։ Ու եթե իրան դպրոցական աղջկա դիմաց անզոր չզգար, ես հիմա հայրկում եմ։ Քնեց երեխեն։ Աննա։ Ասա։ Ես հիմա պիտի դուրս գամ։ Լավ։ Իսկ կարող է երեկան ինչ-որ տեղ գնանք, սուրճում ենք։ Գնանք։ Գիտես ինչ արի, սենց անենք, զանգի Մարիանն այն Անիին, մամայի, դու բոլորով գնանք, միտեղ լավ ժամանակ անցկացնենք այսօր երեկվա։ Մարդեն, եթե դու դա անում ես մենակ դրա համար, որ ես ծրվա։ Աննա, չէ, ես անում եմ դրա համար, որտով տենց եմ ուզում անենք, ուզում լավ ժամանակ անցկացնենք, չես ուզում։ Ուզում եմ։ Բայց ի՞նչ կա։ Մարիանան դժվար թե գա, բայց Անիին անպայման կասեմ։ Դե ես քեզ կզանգեմ, դու կազմակերպի, ես քեզ կզանգեմ։ Լավ։ Լավ։ Գնացի։ Ամեն ինչ լավ է, ամեն ինչ շատ լավ է, ոչ մի բան չկա, պետք է հանգստանամ ու ամեն մարդու ուշադրություն չդարձնեմ։